հարցը բարձրացնելուց հետո ես եկել եմ որոշմամբ, որ մենք այդ երկու տարվա սահմանափակումը չենք կիրառի, այսինքն հունվարի 1-ից կիրականացնենք որոշում, ինքս համաձայն չլինելով դրա հետ, ձեզ ուղիղ ասեմ, բայց նաև ուզում եմ ասել, թե ինչու ես այնուամենայնիվ այդ որոշումը կայացրեցի, որովհետև կարծում եմ, որ մեր պետական մարմինները ճիշտ չեն կոմունիկացրել հարցը, և միայն այդ պատճառով մենք պետք է այդ որոշումը կայացնենք դրա հետ համաձայն չլինելով, բայց ուզում եմ ասեմ նաև, որ պետք է արձանագրենք, որ 2025 թվականի քվոտաները բաժանվելու են հետևյալ տրամաբանությամբ 5000 մեքենա քվոտա կտրվի քաղաքացիներին, 3000-ը կտրվի դիլերներին, այսինքն այն պաշտոնական ներկայացուցիչներին, ովքեր իրենց հետ բերում են նաև ծառայություններ, հակառակ դեպքում մենք էլեկտրոմոբիլներ կունենանք, նրանց սպասարկող ենթակառուցվածքը չեն կունենա, բայց ընդհանուր առմամբ այն ինչ որ վաղը պիտի ասեի, հիմա չգիտեմ ինչքանով այսօր կստացվի ասել, ես էլի ուզում եմ ասել, որ այս շատ հարցերում և բազմաթիվ հարցերում մենք ստիպված ենք կայացնել իմ կարծիքով ոչ ճիշտ որոշումներ, որովհետև նախկինում մեր կայացրած որոշումները բավարար չափով համապատասխան չեն եղել պետականության տրամաբանությանը, և մենք անընդհատ այս ցիկլի մեջ ենք, մի հատ որոշում ենք կայացնում, որը բավարար պետական և ինստիտուցիոնալ չի, հետո դրա արդյունքում կայացնում ենք հաջորդ որոշումը, որը էլի պետական և ինստիտուցիոնալ չի, հետո դրա արդյունքում 4-րդը, 5-րդը, 6-րդը, և ես ուզում եմ անկեղծ իմ նաև մտահոգությունը արտահայտել այս առիթով, լինելով կառավարության ղեկավար, ես կարծում եմ, որ մի X պահի պետք է այս աշխատավոճը դադարեցնել, որովհետև այսպես պետություն մենք չենք կարոցի, որովհետև ասենք դե այսօր եղանակը լավ է, եկեք սենց որոշենք, այսօր անձրև եկավ, եկեք հակառակը որոշենք, և հետո էլ գանք ասենք, բա բյուջեի եկ, բա թոշակը ինչի ացածր, բա ես ինչի ացածր, բա այն ինչի ացածր, տպավորությունը այնպիսին է, որ մենք այնուամենայնիվ ինձնից սկսած, ես վաղ իմ ելույթում դրան ավելի մանրամասն կանդրադառնամ, մենք ընդհանրապես որպես պետական ինստիտուտներ և նաև որպես հանրություն, որպես քաղաքացիներ, դեռևս մեզ համար պարզաբանված չէ պետություն և պետական համակարգի աշխատանք հասկացությունը, նույնիսկ պետական աշխատողներ, ասում եմ ինձնից սկսած, մյուսներով վերջացրած, և սա շատ ֆունդամենտալ պրոբլեմ է, բայց չեմ ուզում առաջ անցնել, ասեմ ձեր բարձրացրած կոնկրետ հարցը, ես համարում եմ, որ մենք պետք է չուզենալով լուծենք, որովհետև ի սկզբանե մեր պետական կոմունիկացիան եղել է ոչ ճիշտ, և դա միակ պատճառն է, որ մենք այդ որոշումը պետք է կայացնենք, ասեմ, որ ես համարում եմ, որ դա սխալ որոշում է, բայց քանի որ սխալ կոմունիկացիա եղել, մենք պետք է սխալ որոշում կայացնենք։